Շնորհակալություն, պարոն Ղազարյան, ձեր բավականին ծավալուն ելույթից ես մի բան հասկացա եւ նաեւ ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանին հաջորդած կառավարության նիստում թեման քննարկելու ժամանակ հետեւյալ եզրահանգումն ենք անում, որ հանցագործությունները աճել են, որովհետեւ օրենսդրությունն է փոխվել, նոր քրդատուն ենք։ Եվ նաեւ ճանապարհ տրանսպորտային օրինակ պատահարներն են աճել, որովհետև լավ ճանապարհներ ունենք։ Թմրանյութերի ապօրինի շրջանառությունը աճել է, որովհետև մեր պարեկները շատ են ապօրինի շրջանառության մեջ գտնվող թմրանյութեր հայտնաբերում։ Հիմա խոսքս հարցս բնականաբար վերաբերվելու է վերջին դրվագին, որովհետև դուք էլ ձեր զեկույցում արդեն մատնացույց արեցիք, որ առանձնապես ծանր հանցագործությունների աճում ենք, սպանության դեպքերն են աճել, առաջին կիսամյակում համեմատած նախորդ տարվա առաջին կիսամյակի հետ կողոպուտի, ավազակության, խարդախության դեպքերն են աճել, այսինքն որքան էլ փորձենք ցույց տալ, հիմնավորել, որ հանցավորության պատկերը որոշակի էսպես մեղմա, թվերը որոշակի թվերի նվազում ունենք, այդուհանդերձ պատկերը այդպիսին չի։ Հիմա թմրանյութերի ապօրինի շրջանառության հետ կապված։ Մենք 2-3 տարի է լսում ենք, որ Telegram ալիքներով եւ նաեւ փոխանցման մեխանիզմներով եւ նաեւ թմրանյութը տեղադրողի եւ դա վերցնողի միջև ֆիզիկական կապի բացակայության պատճառով եւ այլն, այդ հանցավորության սխեմաները դժվար է բացահայտել։ Բայց այս 2-3 տարիների ընթացքում մենք չենք տեսնում արմատական ռադիկալ փոփոխություններ եւ քայլեր եւ ռազմավարություն եւ քաղաքականություն այդ ամենի չի դեմ պայքարելու համար։ Մենք ունենք թղթի վրա ռազմավարություն, իդեպ խնդրում եմ ասել նաեւ այդ ռազմավարությունը արդեն հաստատված է շրջանառության մեջ ադրված թե դրված չի, բայց մենք չունենք, նորից եմ ասում, արմատական քայլեր ու փոփոխություններ։ Ինչու է այս պատկերը, ինչ եք պատրաստվում անել, շատ հստակ խնդրում եմ ընդգծեք, որովհետև այդ հիմնավորումները կարող ենք այո բերել, որ չենք կարողանում բացահայտել այդ Telegram ալիքի տերերին, չգիտեմ, թմրանյութը տեղադրողներին, վերցնողներին եւ այլն եւ այլն։ Ինչու է պատկերը այսպիսին, սրանից բխող մի հարց։ Ուրբաթ օրը պետաիրավական հանձնաժողովում քննարկվելու է իմ կողմից ներկայացրած օրենսդրական նախաձեռնությունը, որով առաջարկում է իրավապահ ուժային բլոկի ներկայացուցիչներին, ծառայողներին, ոստիկաններին, դատախազներին, քննիչներին, որ վերջիններս տարեկան 2 անգամ պատահականության սկզբունքով թմրանյութի թեստ հանձնեն, եւ կառավարությունը բացասական պատասխան է տվել օրենսդրական այդ նախաձեռնությանը։ Ես հատկապես ոստիկանության մասով եմ ուզում իմանալ, ինչպիսին է եղել ձեր դիրքորոշումը դրա հետ կապված, ինչու շատ պարզ պատկերավոր մի օրինակ եմ ուզում բերել, ինչու Պարեկը, որը կանգնեցնում է մեր քաղաքացուն, տեսնելու համար, թե արդյոք ալկոհոլ օգտագործել է թե չի օգտագործել, տարեկան, լավ, 2 անգամ չէ, բայց գոնե 1 անգամ չպետք է հանձնի թմրանյութի թեստ, կամ այն ոստիկաններ, ավարտում եմ, կամ այն ոստիկանները, որոնք օրինակ ծառայություն են իրականացնում դպրոցների մերձակա տարածքներում, որովհետև կա նաև այդպիսի վիճակագրություն, որ թմրանյութ օգտագործող մարդը հակված է նաև ներգրավել այլ անձանց։ Ոստիկանները այն մարդիկ են, որոնք ամենաշատն են շփվում մեր քաղաքացիների հետ, ինչի իրանք չպետք է հանձնեն այդ թեստերը, եւ շատ կարճ բան քոճան, նեղություն եմ խնդրում։ Դուք ասացիք, որ մենք մեղրի անցակետում խնդիրներ ունենք, որովհետեւ ոստիկանության վերահսկողությունը սահմանափակ է այնտեղ։ Հունվարից հայ-իրանական սահմանին որոշակի վերահսկողության փոփոխություն է տեղի ունենալու։ Ես կարող եմ ենթադրել, որ դրանից հետո ոստիկանության լիազորությունները այդտեղ ավելանում են, ավելանալու են, եւ դուք դրանով կարող եք արդեն իսկ խոստումն էլ տալ, որ այդտեղ մեր խնդիրները պակասելու են։ Շնորհակալ եմ։ Ես կներեք, պարոն Ղազարյան, դուք ուշադիր, եթե հետևել եք, տեսել եք, որ ազգային ավտոմատական ծառայությունը վերջին 1 ամսվա ընթացքում տվյալ հատվածում կատարել է մեծ բացահայտումներ, մեծ ծավալի թմրանյութերին, եւ հիմա հունվարից, երբ որ ծառայության անցակետը կանցնի ազգային ավտոմատական ծառայության տնօրինության տակ, բնականաբար մեր հնարավորությունները բացահայտման կավելանան թե ոստիկանության, թե ազգային ավտոմատական ծառայության կողմից։ Պարոն Ղազարյան, խնդրեմ։ Տիգին Խամոյան, անկեղծ ասած, այնքան հարցադրումներ արեցիք, փորձեմ ոստիկանության ծառայողների թմրամիջոց օգտագործելու հետ կապված տեստերի հետ կապված։ Ուրեմն, ինչպես
չգիտեմ դուք երևի տեղյակ չեք, հիմա մենք սկսել ենք ատեստացիաները ոստիկանության ծառայողների կողմից եւ ցանկացած ոստիկան միջև ատեստացիա անցնելը պարտավոր պայման, պարտադիր պայման է անցնի թմրամիջոցների օգտագործման հետ կապված տեստը եւ ունենք մենք արդեն դեպքեր, պարոն Մարտիրոսյան, քանի դեպք ունենք 47 դեպք ունենք, որ թմրամիջոց օգտագործելու պատճառով մենք հեռացել ենք համակարգից ընդհանուր 47 ոստիկանության ծառայող։ Ինչ վերաբերվում է թմրամիջոցների ապօրինի շրջառության հետ կապված, ես իհարկե բոլորիս համար դա մտահոգիչ է, բայց նորից եմ կնկնում, չէ, նաև չէ, որ դա ոստիկանության արդյունավետ աշխատանքն է։ Իրոք պարեկային ծառայության կողմից հազարից ավել թմրամիջոցի հայտնաբերում, դա իրոք մեծ ցուցանիշ է։ Ես որպես ոստիկանության նախկին աշխատող, նախկինում համեմատելով ճանապարհային ոստիկանության ծառայողները, ես միանշանակ կարող եմ ասել, որ պարեկային ծառայության կողմից դա բավականին մեծ աշխատանք է եւ դրական են գնահատում նման արդյունավետ աշխատանքը։ Իսկ նաեւ ուզում եմ շեշտել, նաեւ մեծ բավական աշխատանք է կատարում դրա հետ կապված նաեւ մարզային ստորաբաժանումները, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունը, ինչպես գիտեք, մենք արդեն ունենք ձևավորված համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջառության դեմ պայքարի բաժին, եւ մենք անցած տարի բացահայտեցինք բավականին շատ հետաքրքիր հանցագործության դեպք, եթե չեմ սխալվում, ընդեմ մոտ 40 հոգի մեղադրանք առաջադրված անձուն ենք, ունենք օպերատիվ տեղեկություններ, համագործակցում ենք քննչական կոմիտեի հետ եւ մոտ ժամանակներս կունենանք նույնպես բացահայտումներ, հատկապես համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանության գործով։